ուժերը չեն կարող խորհրդանի վրա ազդել, եթե ազդեին խորհրդանը չպետք է աշխատեր, պետք է չգործեր ընդհանրապես, կարանտինի ժամանակ, որ սուղ կարանտինը չեն մտցված, իսկ համայնությունն ասում է, որ արտակարգության ժամանակ խորհրդանի վրա արտակարգության ռեժիմը չի տարածվում, հիմա այն որոշումները, որոնք պարետ ընդունում է ռեժիմից բխող որոշումներ, իսկ ամբողջ ռեժիմը չի կարա տարածվի խորհրդանի վրա. Սա աշխարհում տենց է։ Այսինքն ստացվում, որ որևէ պատգամավոր կարող է առանց դիմակի հանգիստ գալ աշխատանք։ Այո, այո, բայց քանի որ մենք էլի սկզբանե ասել ենք, որ ճիշտ է դիմակ կրելը եւ սոցիալական հերավորություն պահպանելը, բան, հիմա մենք ծայրահեղությունից ծայրահեղության մեջ ենք, այսինքն մի իրավիճակում 200 հոգով անընդհատ առանց դիմակ աշխատում են, այդ սա նորմալ է, երկրորդ իրավիճակում շատ խիստ մոտեցումներ եւ պատգամավորին դալիճից դուրս հանել, այդ հակասահմանադրական է, չի կարա ինքը պատգամավորին դուրս հանի դալիճից, իմ ասածը սա է, ես չեմ պատրաստվում, ասենք բանանեմ էլի լրրեմ խախտումների դեմ, դա խախտում է, հիմա դուք հայերեն բացատրում եք, ասենք դա խախտում է, իրանք չունեք անեք, իրանք չգիտեմ ինչ են պատմում, այսինքն դուք դրա համար եք սուտ առանց դիմակի առավելության եկել, ես առանց դիմակի չեմ եկել, դիմակով եմ եկել, հա պարոն, ես խոսալուց ասացի, որ խոսալուց պետքա դիմակով չխոսեմ, որտեղ դա ես կարծում եմ, որ նաև առ համար անգամ ժողովրդին պատմում, ի՞նչ են շարունակում միկրոֆոնի մոտ, երբ որ դու միայնակ ես, խոսալ դիմակով, իմաստը որն է, պատգամավորներին ազգային ժողովի տարածքում եւ առհասարակ մեզ են, այսինքն չեն կարող կողաններ, եթե առանց դիմակի մանկա, ձեր դուք պատգամասին խոսք դիմա խորհրդանի բնականոն գործնության մասին, այսինքն պատգամավորին չի կարող դալիճից դուրս հանել, եկեք ես ձեզ զրակի դիմակ չկրելու համար չի կարող, եւ ավելի, երբ որ մարդը որը հարցակում են բռնություն են կիրառում, այդ ժամանակ չեն դուրս հանում, նախաս հուշացում մի պատգամավոր չի ստացել այդ խուլիգանության համար, ինքը ասում է դիմակ չկրելու համար մարդուն կհանեմ դալիճից, ես հետ եմ ասում դիմակ չկրելու համար չի կարա, ոչ նախազգուշացում տա պատգամավորին չէ դալիճից հանի, դա հակասահմանադրական, իսկ պատգամավորի անձեռմխելիությունը դրսում դրա հետ կապ չունի, անձեռմխելիության հետ կապ չունի, դա իմ ասած անձեռմխելիության հետ կապ չունի, եթե դրսում ձեզ առանց դիմակի տեսնեն կարող են դուգանել, վիճարկելի հարց է, վիճարկելի հարց է, որովհետև եթե դու նույն խորհրդանի գործնեության տիրույթում ես աշխատում, էլի չէ, խորհրդանի դա չի տալու. Եվ ես ասեմ, այդ դիմակի հարցը դերասանության նման մի բան, դերասանություն է սա, սա դարձել է երկրում դերասանություն, այսինքն երբ որ դիմակը պետք է կրել, չեն կրել, երբ որ արդեն պետք չի, ոչ մի վերահսկողություն չկա դիմակ կրել չկրելու եւ վարակի տարածման հետ կապված, հա ֆլեշ մոբենա, սա ֆլեշ մոբա, սա ոչ թե սա հասկանու իշխանությունն ուզում ցույց տա, որ այն որ Ղարաբաղում մենք ուտում խմում ենք, այդ նկարը որ տենց դուս սպրդվել է մամուլ, հիմա ուզում է դա մաքրի, վերա չի մաքրվի, բայց չի մաքրվում, ուզում ասեն սխալ են կարել, վատ են կարել, չգիտեմ ինչ են կարել, իրանք ձախողել են, եւ պանդեմիայի դեմ պայքարը, եւ նաեւ այս ծանր սոցիալ-տնտեսական վիճակը, տնտեսական որևէ սոցիալական ճիշտ աջակցություն չի ցուցաբերում։